Ռուբեն Ռուբինյան, դուք ասում եք, որ չեք սովորել Թուրքիայում։ Ես Թուրքիայում երբեք չեմ սովորել։ Ես սովորել եմ 3 երկրում։ Հայաստանում, որտեղ ավարտել եմ ԵՊՀ-ն, Անգլիայում, որտեղ մագիստրատուրա եմ ավարտել, եւ Լեհաստանում։ Այսինքն ավարտել եմ 3 համալսարան, 3 երկրում եւ Թուրքիան դրանց թվում չի։ Okay։ Տեսեք, ԱԺ-ի պաշտոնական էջում ձեր իսկ կողմից տրված ինքնակենսագրականի մեջ կա այսպիսի միտող. 2017-ից 18 թվականներին զբաղվել եք գիտական գործունեությամբ։ Թե ինչ գիտական գործունեություն է, որտեղ եւ ինչ պայմաններում բացակայում է, չհաշված այն փաստին, որ նախորդ տարիներում բավականին մանրամասնորեն ներկայացրել եք որտեղ եք սովորել եւ ինչ եք արել։ Տեսեք, քանի որ այսպիսի մի ասացված կա ժողովրդական, ասում են ավելի լավ է մեկ անգամ տեսնել, քան 10 անգամ լսել, այդ իսկ պատճառով ես սկրինը կտեղադրեմ, լինքն էլ կտեղադրեմ մեկնաբանություններում։ Դուք Ստամբուլի Սաբանջը համալսարանում զբաղվել եք ինչ-որ գիտական գործունեությամբ եւ ինչ գիտական գործունեություն է դեռ պարզ չի, փուսամ դուք կմեկնաբանեք։ Տեսեք, առհասարակ սուտ խոսելը լավ բան չի, առավել ևս քաղաքական գործ չի համար լավ բան չի, եւ երբ ձեր օպոնենտը խոսում է ճիշտ եւ ճշտի մասին, անվանարկելը լավ բան չի, Ռուբեն Ռուբինյան։ Հա, իդեպ, մի բան էլ ասեմ, երբ հայաստանցիները գնում են Թուրքիա աշխատելու, գտնվում են թուրքական հատուկ ծառայությունների ուշադրության կենտրոնում։ Դուք 17-18 թվականներին գիտական աշխատանքներով եք զբաղված եղել Թուրքիայում։ Տենց էլ հարց մնաց, թե ինչ որ դուք եղել եք նրանց ուշադրության կենտրոնում, թե չէ, եւ առավել քան հարց մնաց, թե ինչպես ստացվեց, որ վերադառնալուց հետո դուք եղաք հայ-թուրքական հարաբերությունների բանագնաց։ Ռուբեն Ռուբինյան։